Գորիս կապան միջպետական ավտոճանապարհի Քարաունջ վարչական տարածքի հատվածն է։ Վաղ առավոտից սյունեցիները փակել են ճանապարհը եւ պահանջում են թույլ չտալ թշնամուն հանձնել հողերը։ Ոչ ենք անում սյունեցիների, մասնավորապես Գորիս համայնքի բնակիչներին միանալ մեզ եւ պայքարել այս դավաճանների դեմ, ովքեր ժամ-ժամ հերթականությամբ թշնամուն են հանձնում մեր պապական հողերը։ Այսօր Սյունիքը Հայաստանի Ողնաշարը վտանգի առաջ է, խնդրում ենք բոլորին մեկ մարդու պես հավաքվել այստեղ, միանալ մեր ակցիային եւ փորձենք տեղ հասնել անհայրենիք իշխանությանը, որ վերջ պետք է տա իր ոչ պրոֆեսիոնալ աշխատանքին եւ հրաժարվի այն ամենից, ինչը այս պահին իրականացվում է իշխանության կողմից։ Իշխանությունը Երևանից հստակ պատասխան չի տվել, ինչ քայլեր է ձեռնարկում հայկական տարածքները հսկող դիրքերը թշնամուն չհանձնելու համար, իսկ դա նշանակում է, որ հերթական անգամ համաձայնել է լուր հանձնել տարածքները թշնամուն, նշում են ցուցարարները եւ հավելում. Չեն պատրաստվում մասնակցել ծախված գործընթացին եւ թույլ չեն տալու Հայաստանի ողնաշարջ Սյունիքից որևէ տարածք զիջել։ Մեր Հայաստանի Հանրապետությունը սնուցող գլխավոր ճանապարհը Մայրուղին, որի վրա մենք հիմա կանգնած ենք, որը Հայաստանը կապում է Պարսկաստանի հետ, վտանգված է։ Կիլոմետրերով տարածքներ անցնում են թուրքի։ Ո՞վ է երաշխավորելու անվտանգությունը, ո՞վ է երաշխավորելու, որ գիշերը Գորիսցին իջնի որոտան անվտանգ լինելու։ Մի քանի օր առաջ տեսանք, էլի գերիներ են վերցնում, գերի չի ընկնելու թուրքի ձեռքը, ո՞վ է երաշխավորելու մեր անվտանգությունը և ո՞վ է վերջապես տեր կանգնելու Հայաստանի Հանրապետությանը։ Ակցիայի մասնակիցները տեղեկացնում են նաև, որ մարզի բոլոր համայնքների ղեկավարները կազմել են ինքնապաշտպանական ջոկատներ, գնացել են դիրքեր և ստանձնել են մեր երկիրը պաշտպանելու պատասխանատվությունը։ Երեք դավաճան կոչվածը հստակ հրամաններ է հաղորդում, որ բոլորը պետք է հետ վերադառնան։ Այսինքն այդ 10-15 կիլոմետրերը հենց այն բուֆերային զոնան էր, որը պետք է պահեր Սյունիքի մարզի անվտանգությունը։ Այսօր մենք կորցնում ենք այդ անվտանգ գոտին եւ հետ են գալիս եւ ոչ մեկ չի պատճառաբանում սրա վերջը իրականում ինչ ա լինելու։ Համի ժաման իրականում չի ոչ մեկ չի պատճառաբանում դա ինչ ա կատարվելու։ Ինչ բացում դնաստի։ Եվ այսօր ամենամեծ խնդիրը հենց դա է, որ պատասխան ստանանք ինչի համար է այսպես։ Վարչապետի եւ առհասարակ կառավարության հրաժարականը մենք խոհանդում, քանի որ ոչ մի երաշխիք չունենք, իրենք ոչ մի երաշխիք մինչեւ օրս մեզ չեն տվել եւ անհասկանալի է, թե ինչ ա կատարվելու ապագայում։ Եվ մենք ամեն ինչ անելու ենք, որպեսզի հասնենք մեր վերջնական նպատակին։ Սխալ դիվանագիտության եւ սխալ կառավարման արդյունքը։ Եվ այդ արդյունքի պատճառով ես ունենք ամեն ինչ փաստի առաջ։ Ժամանակին 88 թվականից եւ վեր մեր սահմանները գծված էր։ Արյան գնովերի սահմանները գծված, որը մի գրչի հարվածով այսօր տալիս են թուրք-ազերիների, մեր ճշնամիներին։ Բոլորս պատրաստ ենք պաշտպանել մեր հայրենիքը, թող մեզ ապահովեն զինամթերքով, ասում են ճանապարհ փակած սյունեցիները։ Փաստի առաջ են կանգնել։ Բայց միթե հնարավոր է առանց մի կրակոցիտան հողերը հանձնելը։ Մենք այլևս չենք ուզում զոհել, բնական է։ Զինադատար եւ հրադադար։ Բայց եւս մի անգամ համոզվեցինք, որ թուրքը չի հասկանում այդ լեզուն։ Թուրքը երբ որ խոսում է խաղաղությունից, մենք պիտի պատրաստենք պատերազմի։ Վկանա 5 թաղեր, 5 շեն, գերիները, զոհերը։ Եվ այսօր երկրի ղեկավարի մասշտաբով համացանցը տարածված է իզև են թուրք-ազերիները խոսում են երկրի ղեկավարի հետ։ Ու չկա մի հատ պաշտոնական հերքում, մի հատ պաշտոնական անդրադառնալ, մի հատ պատիվ պահանջի միջազգային ազգաներում։ Երեք գիշերը Facebook-յան լայվով սահմանամերձ Շուրնուխ գյուղը պաշտպանելու կոչ արեց Շուրնուխի վարչական ղեկավարը։ Նա կոչ արեց զենք վերցնել ու ժամը 10-ին միանալ պայքարին եւ թույլ չտալ մեր հողերը հանձնել թշնամուն։ Խնդրում եմ, վաղը ժամը 10-ին լինել Շուրնուխում։ Վաղը որոշիչ օր է լինելու։ Ով զենք է ստացել, լինի դա մոբ, դե երկրապահ կամ աշխարազորային, զենքը տանը մի թողեք, վերցրեք, եկեք Շուրնուխ։ Այսօր ևս մեկ անգամ համոզվեցի, որ մենք խաբված ենք։ Նոյեմբերի 10-ի երրակում գրակի դադարեցման համաձայնագրի հետ կապված ամեն մեկը իր դիրքում մնալու։ Բա սուտ էր մեր դիրքերից հետ են կանչում։ Հակոբ Արշակյանը տեղեկացրեց, որ հայկական զորքերը եւ հրետանին Շուրնուխից հանել են պաշտպանության նախարարության հրահանգով։
Արթուր Հակոբյան, Էպիկենտրոն։